Հունիսի 13-ին ոստիկանության պետի տեղակալ ոստիկանության գնդապետ Աղասի Կիրակոսյանը աշխատանքային խորհրդակցություն անցկացրեց ոստիկանության Երևան քաղաքի վարչությունում։ Մասնակցում էին վարչությանը ենթակա ստորաբաժանումների, նաև ոստիկանության այլ ստորաբաժանումների ներկայացուցիչներ։ Խորհրդակցության ընթացքում քննարկվեցին ժամեր անց կայանալիք միջոցառմանը վերաբերող հարցեր։ Աղասի Կիրակոսյանը տեղեկացրեց, որ բազմաթիվ ահազանգիր ու դիմում բողոքներ են ստացվում քաղաքացիներից, որ գիշերային ժամանցի ու զվարճանքի վայրերի բարձր երաժշտությունը, հրավառությունները, ալկոհոլ օգտագործած հաճախորդների պահվածքը խանգարում են իրենց հանգիստը, և ոստիկանությունը պետք է գործնական քայլեր ձեռնարկի բնակչությանը անդորն ապահովելու համար։ Ոստիկանները պետք է այցելեն գիշերային ժամերին գործող զվարճանքի վայրեր, պատասխանատուներին զգուշացնելու, խստագույնս պահպանել համակեցության կանոնները, գործունեությունը ծավալել այնպես, որ անհանգստություն չպատճառեն հարևանությամբ ապրողներին։ Այնուհետ ոստիկանության Երևան քաղաքի վարչության պետի ծառայության գծով տեղակալ Էդգար Պետրոսյանը ներկայացրեց կանխարգելիչ միջոցառման իրավական գործիքակազմը։ Աշխատանքային խորհրդակցության ավարտից հետո արդեն հունիսի լույս 14-ի գիշերը ոստիկանության խմբերը սկսեցին այցելել գիշերային ժամերին գործող ժամանցի ու զվարճանքի վայրեր, իրենց գործողություններն իրականացնելու։ Ոստիկաններն այցելեցին մայրաքաղաքի բոլոր վարչական շրջանների գիշերային ժամերին գործող բոլոր ժամանցի ու զվարճանքի վայրերը, որոնց թիվը 80-ից ավելի է, դրանց մեծ մասը գտնվում է կենտրոն վարչական շրջանում։ Ոստիկանները այդ հաստատությունների պատասխանատուներին հորդորեցին գիշերային ժամերին ժամը 23-ից 7-ը չխախտել լռությունն ու պահպանել համակեցության կանոնները, բացառելով հրավառությունները, բարձր երաժշտությունը, անչափահասներին խմիչք ու ծխախոտ վաճառելը։ Կանխարգելիչ միջոցառման ընթացքում պարզվեց, որ 5 ժամանցի վայր չունի ժամը 24-ից հետո գործունեություն ծավալելու թույլտվություն, որը տրամադրվում է տեղական ինքնակառավարման մարմինների կողմից։ Իրավախախտման փաստերն արձանագրվեցին տեղական ինքնակառավարման մարմիններ ուղարկվելու համար։ Հայտնաբերված իրավախախտումներն էլ խափանվեցին, այսինքն դադարեցվեց ժամը 24-ից հետո գործունեություն ծավալելու թույլտվություն չունեցող ժամանցի վայրերի աշխատանքը։ Ոստիկանությունը քաղաքացիների և մեր երկրի հյուրերի հանգստի ապահովման նպատակով պարբերաբար նման միջոցառումներ է իրականացնելու։